Այսօր ուրբաթը մեր հանդիպման օրը հրապարակում շաբաթվա թեմաների բովանդակությունը նախ համառոտ։ Ցուցադրել սեփականը նայել ուրիշինը, թեթև արդյունաբերության երրորդյակ մայրաքաղաքում։ Հայկական մեղրը հավակնում է դառնալ միջազգային բրենդ։ Նոր պրոդուկտ մոտ ապագայում մեղրի մայրակաթ։ Հայաստանի թեթև արդյունաբերության ոլորտի շղթան թելից մինչև պատրաստի հագուստ նաև կաշվե իրեր, զարդեր, աքսեսուարներ։ Այս ամենը միջազգային համաժողովի ցուցահանդեսի և նորաձևության օրերի շրջանակներում։ Շաբաթվա սկզբում Երևան Էքսպո կենտրոնում անցկացված երրորդ միջոցառումը միավորել էր մեր երկրի անվանի և նորահայտ թեթև արդյունաբերողների, ինչպես նաև ոլորտի գիտակների և արտադրողների արտերկրից։ Ինչ քայլերով է պետությունն աջակցում արտադրված է Հայաստանում պիտակի տակ ստեղծագործողներին, ինչ հեռանկարներ և նոր ճանապարհներ են բացում նմանատիպ հանդիպումներ։ Թեթև արդյունաբերության հայկական ներուժի մասին է Մանվել Քեշիշյանի տեսանյութը։ Հայկական նորաձևության մասին հիշատակումներ կան թե դասական գրականությունում պատկերավոր նկարագրություններով և թե կերպարվեստում կրեատիվ լուծումներով ու նրբաճաշակումներով։ Թեթև արդյունաբերությունը Հայաստանի ամենաառաջատար ոլորտը չէ, բայց զարգացող է նոր դեմքերով և նորահայտ ընկերություններով։ Արտադրված է Հայաստանում պիտակը տարեստարի մեծացնում է մասշտաբը թեթև արդյունաբերության ոլորտում։ Պատմական կերպարներով ու հայկական զարդանախշերով հագուստը տրենդային է նոր սերնդի ոճը։ Ներկայացնում ենք հայկական զարդարվեստը ժամանակակից նորաձևության աշխարհում։ Այս ոճը տարածվում է ոչ միայն առօրյա շապիկների, այլև մանկական ու երեկոյան հագուստի վրա։ Այս ֆե պատրաստում է ընկերությունը 1 տարեկան ու երիտասարդներով համալրված Տարազ ԵՄ-ը։ Սա արիության խորհրդանիշն է, այստեղ նարեկացու տողերից է։ Երկու տարի պատրաստվելուց հետո երկու ամիս առաջ երկու ընկերները Միլենան ու Կարենը հիմնադրեցին Joya Dreams զարդեր արտադրող ընկերությունը։ Հիմնական տնօրենը Կարենն է, ես արդեն դիզայնի եւ մնացած արտադրողական մասին։ Վզնոց Ապարանջան ականջող բոլոր աշխատանքները ձեռագործ են, պատրաստում են բնական կիսաթանկարժեք եւ թանկարժեք քարերով ներմուծված արտասամանից։ Գնային սանդղակը 4000-ից 100000 դրամ։ Գումարը սակայն բավական չէ զարդերին տիրանալու համար։ Երիտասարդները հաշվեն առնում գնորդի անհատականությունը, քարերից տեղեկացված լինելը։ Դեպքեր լինում են, որ մենք ասում ենք, որ կներեք, դուք մեր հաճախորդը չեք կարալի։ Որովհետև վերաբերմունք պետք է լինի, հասկանում եք, սա իրական արվեստի աշխատանք։ Աշխարհի մակարդակին դուք ներկայացնենք որպես զարդ, որպես Հայաստանի ներկայացուցիչ, մի քիչ ավելի լայնաֆորմատ մտածելակերպով։ Միլենան դաշնակահարուհի է, բուն ավարտելուց հետո միայն հասկացավ, նոտաներով արվեստի գործեր ստեղծել ու նվագել հնարավոր է, գումար վաստակել ոչ, ավելին իսկական մարտահրավեր է։ Կարիերայի կտրուկ շրջադարձ կատարեց դաշնակահարուհուց դառնալով բիզնես լեդի։ Ընկերներից գործընկերների վերածված թիմը հայկական շուկայում հաստատվելն ու արտասահմանյան գնորդներին գրավելը մեկ տեղել է։ Ռուսաստանը առաջինն է Եվրոպան, մասնավորապես Գերմանիան հիմնական թիրախը։ Թե ուրախության, թե ցավոք սրտի, հիմնականում մեր հաճախորդը արտասահմանցին է։ Երևանն այս շաբաթ նորաձև էր, նորաձևության մասին քննարկումներն ու բանավեճերը բազմազան։ Կրեատիվները ստեղծագործում են, կառավարությունը հոգ տանում իրացման մասին։ Արտաքին գործերի փոխնախարարի ելույթի հիմնական մեսիջն էր։ Մեր համար բացել է համավեճ եշացել Եվրասիական քաղաքական միության շուկան, բայց նաև մենք լուրջ հնարավորություն դարձեմ ունենք անելու մեր ապրանքը արտանել դեպի Եվրոպական միություն, դեպի Միացյալ Նահանգներ, միջին Արևելք։ Եվ այս բոլոր ուղղություններով նախապատասխան կառույցները աշխատում են և իրենց գործողությունները իրականացնում են։ Այս առումով պետությունը գործողությունների նոր փաթեթ մշակել է 13 թվականից։ Պետական քաղաքականությունը միտված է աջակցելու ընկերություններին արտապատվիրման եղանակով հայտնի դառնալ, հիմք ստեղծելով հետագայում ապրանքը իրացնել սեփական բրենդի անվան տակ։ Ոլորտի զարգացման համար այդ արժեշղթայի ապահովումը հումքից մինչև սպառող շատ կարևոր դերակատարություն ունի և հենց պետական քաղաքականությունը միտված է այդ ուղղությամբ։ Կառավարության գործառույթներից է նաև արտադրողին ապահովել մրցակցային զեղծարարություններից։
Դա գործել է Եղվարդի մարզակոշիկներ արտադրող ընկերության պարագայում։ Անցած տարի որոշ մարդիկ ներմուծել են ապրանքանիշի նույն դիզայնով մարզակոշիկ և շուկայում իրացրել նրանց անվանտակ։ Ընկերության տնօրինությունը դիմել է կառավարությանը։ Հանձնարարեց, որ գնան շուկայում գտնեին Եղվարդի անվանտակ ծախսերը ու իրանք կանխեցին այդ։ Ընկերությունն աշխատում է գերմանական տեխնոլոգիայով, հումքը ներկրում Ռուսաստանից ու Եվրոպայից։ Հենց դա էլ ապահովում է մարզահագուստի որակը, հաճախորդների հավատարմությունը թողնելով աներեր։ Գնում են Ռուսաստան, գալիս են, սա գնում են, նորից գնում են Ռուսաստան, նորից գալիս են, ու հենց այդ նույն մարդիկ, որոնք փորձել են արդեն, օգտագործում են հենց այս։ Տեքստիլ արդյունաբերությունը խորհրդային Հայաստանի հիմնասյուներից էր Գյումրի բնորանով։ Սա ավանդական տնտեսական ճյուղ է, որի զարգացման հեռանկարները ըստ մասնագետների սարերի ետևում չէ։ Նորահայտ ընկերությունների կողքին ավանդականներն աննախադեպ արդյունքներ են գրանցում թե եկամտի շրջանառության առումով և թե համագործակցության աշխարհագրության լայնմամբ։ Տեքստիլի խոշորագույն ընկերություններից Գյումրու Լենտեքսը 2015-ին իրացրել է 800 միլիոն դրամի ապրանք, այս տարի նշաձողը 1 միլիարդ է։ Մեկ այլ ընկերություն, Սանտեքստ, աշխատում է համաշխարհային բրենդերի համար։ Տեղական արտադրողները որդեգրել են նաև գնային հարամաչելի քաղաքականություն, երբեմն գները նույնիսկ անհավանական են թվում գնորդներին։ 3800 դրամ միակ մաքուր բամբակեն։ Մաքուր, բամբակյա, չգունաթափվող ու չդեֆորմացվող, շեշտադրում են գնային քաղաքականությունը չմոռանալով որակի մասին։ Դա է պատճառը, որ թուրքականն արդեն նահանջում է շուկայի դոմինանտությունը զիջելով հայ արտադրողին։ Հիմա հաճախորդները շատ ավելի գերադասում են գնել մեր տեղական արտադրությունը։ Հայկական արտադրողի ներուժին հավատում են ոչ միայն տեղացիները, այլև արտասահմանցի գործընկերներն ու միջազգային կազմակերպությունները։ ՄԱԿ-ի արդյունաբերական զարգացման կազմակերպությունը 2014-ին սկսեց Հայաստանի արտահանման ուղղվածություն ունեցող ճյուղերի մրցունակության բարձրացում, արդիականացման և շուկան մատչելի դարձնելու միջոցով ծրագիրը։ Ծրագրի նպատակը զարգացնել փոքր ու միջին ձեռնարկությունները, նպաստել արտահանմանը։ Ծրագրի հիմնական գործընկերը տնտեսական զարգացման և ներդրումների նախարարությունն է, դոնորը Ռուսաստանի Դաշնությունը։ Այսօր անշուշտ կառավարության պետության աջակցությունը ահռելի է և կարևոր, սկսած սկզնական հումքի ձեռքբերումից վերջացած մարքեթինգն ու վաճառքը, անշուշտ ոչ թե պետությունը ինքը պետք է վաճառի, այլ պետք է կարողանա այնքան կարևորություն տալ այս ոլորտին, որ դա տեսանելի լինի նաև արտադրողի մակարդակում։ Ծրագրում ընդգրկվել են հագուստ արտադրող 8 ընկերություն, գործակցության ընթացքում մշակել են 4 նորաձև հավաքածու 5900 BC համատեղ ապրանքանիշով։ Հավաքածուները ներկայացվել են տեղական ու միջազգային բազմաթիվ ցուցադրություններին, նվաճել բեմերն ու հեղինակավոր մասնագետների ուշադրությունը։ Հայաստանի հագուստի արտադրության ներուժը մեծ է։ Հպարտորեն կարող եմ ասել, որ մեր հետ գործակցող ընկերություններից մի քանիսն արդեն աշխատում են ռուս հայտնի դիզայներներից մեկի հետ։ Խոսքը Վալենտին Յուդաշկինի մասին էր։ Անիտա Տրավիատին այս ծրագրի շրջանակում արդեն 3-րդ տարին է ծանոթանում է հայկական նորաձևությանն ու հագուստի արտադրությանը։ Դուք Իտալիայից եք, այո՞։ Լինելով նորաձևության հարուստ ավանդույթներ ունեցող երկրից, ինչ կարող եք ասել հայկական հագուստների առանձնահատկությունների մասին։ Ամեն երկիր ունի իր առանձնահատկությունները, այդպիսով անիմաստ է կրկնօրինակել այլ երկրների ճաշակը։ Ես կարծում եմ, դուք ունեք շատ լավ դիզայներներ, ովքեր հաջողությամբ կարող են մեկնաբանել հագուստի լեզուն, պահպանելով կապը ձեր երկրի ավանդույթների հետ։ Սա դասական հագուստ է ավանդական նախշերով։ Ես կարծում եմ, որ ուղղությունը լավ է, ավանդույթը պետք է հետևի նորաձևության տրենդներին։ Made in Armenia հագուստի արտադրության ու նորաձևության արդյունքները փոխում են նույնիսկ այդ թեմայի մասին խոսքի բառապաշարը։ Զրուցակիցներս հեռանկարային բնորոշելու փոխարեն ավելի շատ նախընտրում էին զարգացողը։ Սպասումներն արդարացված են, արդյունքները շոշափելի։ Կաթ, միրգ, բանջարեղեն, բարձրարժեք հատապտուղներ և մեղր, գյուղմթերքների հնգյակն է, որոնց արտադրությամբ զբաղվողները կես տարուց ավելի արդեն օգտվում են պետական դրամաշնորներից։ Ծրագրի մասնակիցներն ընտրվում են մրցութային կարգով, նախապատվությունը տրվում է այն արտադրողներին, որոնց գործունեությունը պարունակում է նորարարություն, հեռանկարային է, միտված է արտադրողականության և արտահանման ծավալների ընդլայնմանը։ Ինչ պահանջարկ է վայելում հայկական մեղր արտասահմանում, որքանով է իրատեսական հայկական մեղրի բրենդ ստեղծելու գաղափարը, փորձել են հստակեցնել հենց
գաղափարակիրներից։ Ի դեպ, շատ շուտով տեղական եւ արտերկրի սպառողին արտադրական նորություն կհրամցվի՝ մեղվի մայրակաթ տարբեր մշակումներով։ Մեղուն շատ նուրբ բնավորություն ունի, խնամքը շատ է, փոքր երեխու պես պետք է անընդհատ մեջ նելես, խնամես, որ արդյունքի հասնես։ Մեղվապա Աշոտը 40 տարուց ավելի Կովկասյան դեղին մեղուների մեջ է, նրանց խայթի ցավին վաղուց ընտելացած ստեղծած քաղցր բարիքի որակին վստահ։ Աշխարհում քիչ վայրեր կան ու մեկն էլ մեր լեռնաշխարհն է, որ կարող է հպարտանալ ալպիական գոտու ծաղկային փնջի բազմազանությամբ։ Շատ ընտիր է, ոչ միտեղ Հայաստանի մեղրի պես մեղր չկա։ Արալերան փեշերին ծվարած մեղուների այս մեծ տնտեսությունը սկսում է աշխատանքը Գարնան Զարթոնքի հետ։ Փեթակներն արտանում են այստեղ, հետո մի երկար ճանապարհորդություն սկսում հայկական լեռնաշխարհի ծաղկաշատ վայրերով։ Այստեղ մեղվա ընտանիքների մի մասն է 7-800 փեթակի չափով, որը վերջերս բերել ենք Սևանից։ Ընդհանուր 1500 փեթակ ունեն։ Մի քանի տարի առաջ մեղրի արտադրությունը սկսեցին 160-ով։ Մեղվանտանիքները տարեց տարի ավելացրին։ Այսօր արդեն այս ժրաճան կենդանիների բազմահազարանոց համայնքը տարեկան 18-ից մինչև 20 տոննա մեղր է ամբարում։ Մեղվապահները տարվա մեջ 2 անգամ մեղրահավաք են անում։ Իրենք բերքահավաք են ասում։ Հուլիսին առաջինը, հաջորդը օգոստոսի վերջ սեպտեմբեր։ Հետո արդեն քաղցրու կենարար բարիկը տեսակավորվում է ըստ աշխարհագրության եւ բաղադրության։ Մեղր մայրակաթով, բորակաթով, ծաղկափոշով նաեւ ընդեղենախառը։ 4-րդ տարին է արտահանում են հայկական մեղրը, պահանջված է Ռուսաստանի Դաշնությունում, Եվրոպայում նույնպես գնահատում են, սկսել են 2-3 տոննայից, հասցրել են 12-ի։ 2 տարի է արդեն արտադրությունը գիտափորձնական ուղղությամբ են տանում։ Մայրակաթը դա գիտություն է, լուրջ։ Սա քիչ-քիչ փոխում ենք դեպի դեղերի, տաբլետկաների, կապսուլաների։ Մայրակաթի արտադրության մտահղացումը Գևորգինն է, հենց նա էր, որ տարիներ առաջ պապենական ավանդական զբաղմունքը մեղվաբուծությունը դրեց արտադրական հիմքերի վրա, հիմա արդեն գիտական։ Մեր երկրում սա նորարարություն է, այս ներարկիչները լցված են մեղվի մայրակաթով, պահվում են հատուկ սառնարանային պայմաններում։ Փորձական խմբականակներ էլ ունեն հաբերի կապսուլաների տեսքով եւ լաբորատոր փորձաքնություն են անցել եւ փորձարկվել որպես դեղամիջոց։ Ապացուցվել է, մարդու իմունային համակարգի բարձրացման, առանձին հիվանդությունների կանխարգելման եւ բուժման համար կարեւոր նշանակություն ունեն։ Սա արտադրական նորություն է, որը ստացել ենք մենք եւ մեր հանրապետությունում առաջինն է, ստեղծվել է որպես սննդային, այժմ փորձագիտական փորձակնության արդյունքում նաև շուտով կունենա բուժական նշանակության թույլ տվություն։ Բորակաթով եւ մայրակաթով մեղրն այս ընկերության բրենդն է։ Առաջիկայում մտադիր են մայրակաթի արտադրությունը դարձնել գերակա, ոլորտն էլ տեղագործական։ Սա ունի եւ հեռանկար եւ արդեն ապացուցված կարեւոր նշանակություն, պետության աջակցության դեպքում այո կարող ենք արտահանել, կա եւ դրա պահանջարկը եւ անհրաժեշտություն կա, իսկ մենք արդեն կարող ենք դրա արտադրական պրոցեսը հոսքային գծերով սկսել։ Մայրակաթի արտադրության համար հատուկ պայմաններ եւ հատուկ սարքավորումներ են պետք։ Միջազգային ստանդարտներով կառուցվող շենքի շինարարությունը շուտով կավարտեն։ Անհրաժեշտ սարքավորումների մի մասն ունեն, մի մասն էլ ձեռք կբերեն պետական դրամաշնորի հաշվին։ Ընկերությունը ընդգրկվել է գյուղատնտեսական աջակցության ծրագրում, որի ֆինանսավորողը համաշխարհային բանկն է։ $50,000 են ստացել պայմանով, որ նույնքան են ներդնելու են իրենք, խթանելու են մեղրի ու մայրակաթի արտահանումը, ավելացնելու են աշխատատեղերը։ Դրամաշնորի միջոցներով ցանկանում ենք ձեռք բերել մեղրի փաթեթավորման հոսքագից եւ մայրակաթի արտադրության համար նախատեսված սարքավորումներ, լաբորատոր սարքավորումներ, բավականին բարդ, որը նույնպես Հայաստանում դեռ ոչ մի տեղ չի ներդրվել, առաջինը մենք ենք անելու։ Պատրաստվում են ստանալ նաև միջազգային GMP սերտիֆիկատ, որը կարտոնի դեղագործական արտադրություն ծավալել մեղվի, ինչպես ընդունված է ասել, հրաշագործ մայրակաթի հիմքի վրա։ Եվ բիզնես սկսեցինք այս փոքր տարածքով, այստեղ մոտ 20 մետր քառակուսի էր, այստեղով սկսեցինք, այստեղ օֆիսներ, պահեսներ, մտերմանկետներ։
Գյորգին ծնունդով Լիբանանից է, երկար ժամանակ Դուբայում է ապրել աշխատել, վերջին 5 տարում հաստատվել է Հայաստանում արդեն մշտապես։ Մեղուների մեղրի մասին գիտեր այնքան, որքան այս բիզնեսի հետ չառնչվող յուրաքանչյուրը։ Ինչպես ստացվեց, որ որոշեց զբաղվել սրանով, պատասխանում է լակոնիկ. Մեղր շատ էր սիրում։ Մեղրի տեղական շուկան 1.5 տարի ուսումնասիրելուց հետո հասկացավ, պետք է աշխատել հայկական մեղրի բրենդ ստեղծելու ուղղությամբ։ Հայաստանում լավ հայկական բրենդ չկար։ Մեղրը վաճառում էին կիլոգրամներով, սենց բանկաներով, կոլայի շիշերով եւ սենց բաներով։ Ծանոթ անծանոթ զգուշացնում են, մտադրությունդ լավն է, բայց դժվար իրագործելի։ Տաբակյանին կանխատեսումները մոտիվացնում էին միայն։ Ծանոթացավ Տավուշի մարզի մեղվապահներին, պայմանավորվեցին, գնելու են նրանց մեղրը, լաբորատոր բոլոր անհրաժեշտ ստուգումներից հետո մեղրի անարատ լինելը փաստող տեղեկություններով գրագետ փաթեթավորմամբ վաճառքի է հանելու Հայաստանում եւ Հայաստանից դուրս։ Ամենակարևորը սախարոզն է, որ ինքը ցույց է տալիս, եթե սեզոնի ժամանակ մեղվին շաքար կերծրեն, որպեսզի ավելի շատ մեղր ստանան։ Ինքը էստեղ ցույց է տալիս 1%։ Մեր հայկական ստանդարտով ինքը պետք է 5.5-ից ներքև լինի, որն մեր ստանդարտները համարյա նույն եվրոպական ստանդարտներն են։ Մեղրի գիտակը արդեն գույնից համից գուշակում է աշխարհագրությունը։ Հիմնականում մթերում է սահմանամերձ համայնքների մեղվապահների բարիկը, վերքաբերից մինչև քարվաճառ։ Խոսում ենք սուպերմարկետների հետ, որ մենք այս արդատանք ունենք։ Առաջին հարցը մեզ դալիս են, որ որտեղից եք ներմուծում ես մեղրը։ Առաջին հարցն է, առանց նայելու, որ ինքը այստեղ առաջին բանի վրա դրած է product of Հայաստան եւ իր բարկոդը 485 է։ Հա, ասում եմ, որ ես չեմ եկել, որ ներմուծեմ, մենք եկել ենք այստեղ արտադրենք եւ հետո այս փորձարկին ուղարկենք դուրս։ Այսօր եւ արտադրական տարածքն են ཐարցակել եւ պատվերների քանակը պետական աջակցության նոր ծրագրի մասին իմանալով դիմեց, ներկայացրեց այս ճյուղի զարգացման իր ծրագիրը, որպես հեռանկարային արտահանման ուղված գործունեություն օժանդակեցին։ Մեզ դրամատեր են սարքել, որ մեր արտադրությունը բարձանա։ Այսօր ծրագրի նպատակը հետեւյալն է. նախ պետք է արտադրությունը բարձրացնենք, այսինքն ունենք նոր պետակներ, որ մենք տալիս ենք մեղվապահերին։ Երկրորդը մեր արդատրողությունը կարողանանք շատացնել։ Այս եթե մենք կարողանայինք, չգիտեմ, մի ամսի մեջ մի տոննա մեղր բանել, մշակել, պատավորել, մենք այսօր արդեն ունենք 10-15 տոննայի կարողություն։ Հայկական մեղրի ինքնարժեքը բարձր է, դժվար է դրսում շուկաներ գտնել, բայց փոխարենը մեր մեղրը համային, որակական նաև բժշկական տեսակետից առանձնահատուկ է։ Եթե ես ներմուծեմ եվրոպական մեղր, հունգարական, ասենք, մինչև Հայաստան որ գա, ինքը մեր համար ավելի էժան է, մաքսերով, հարգայինով, տրանսպորտով ավելի էժան, քան մեր հայկական մեղրը, որ մենք բերում ենք Տավուշից։ Մեր սպեսիֆիկ մեղրը, եւ մենք հիմա փորձում ենք, որ համաշխարհային շուկա մտնել, փորձում ենք ցույց տալ, որ ինքը ուրիշ տիպի մեղր է, ինքը ալբերժան։ Այո։ Այս ամենը գրագետ, ճիշտ եւ գեղեցիկ ներկայացնելու խնդիր ունենք արտերկրում։ Հենց այս նպատակով է գյուղատնտեսական աջակցության ծրագրում ներառվել մեղրի արտադրության ոլորտը։ Պետք է ստեղծել առաջերտին հայկական մեղրի բրենդը, ինչպես ստեղծված հայկական հայկական կոնյակի, մրգի, չրերի բրենդը արդեն արտասահմանում ծանոթ են։ Հիմա խնդիրը դրված ստեղծել մեղրի բրենդ եւ արտահանել։ Սկսած հաբերից, դեղամիջոցներից, փաթեթավորված մեղրից, որը շատ լայն ճանաչում ունի այսօր միջազգային շուկայում։ Լիբանանահայ գործարարը իր բիզնեսը հենց սկզբից ճիշտ ուղությամբ է տարել։ Այսօր նա ունի բոլոր անհրաժեշտ հավաստագրերը՝ Միացյալ Նահանգներ եւ Եվրոպա դուրս գալու։ Ֆրանսիայից, Բելգիայից մինչև Բոստոն ծանոթ են այս հարկի տակ 6-անկյուն տարաներով փաթեթավորվող սննդարար Անուշեղենին։ Հիմա էլ մտադիր է աշխարհագրությունն ընդլայնել դեպի Չինաստան։ Հրապարակում այսքանն էինք առանձնացրել այս շաբաթ։ Հիշեցնեմ, մեր հանդիպումներն ամենուր փաթ են նույն ժամին։ Հաջողություն։